Վերջին գնացքն այստեղով անցավ 1992 թվականի ապրիլի 23-ի գիշերը։ Ավելի քան 30 տարի անց Հայաստանի ամենահարավով անցնող երկաթգիծը, որ Երևանը կապում էր ԽՍՀՄ մյուս հանրապետությունների մայրաքաղաքների հետ, լռության մեջ է։ Տասնամյակներ անց Մեղրին կրկին կարող է հայտնվել տարածաշրջանային հաղորդակցությունների կենտրոնում։ Խոսքը թրիփնախագծի Թրամփի ուղու մասին է, որը նախատեսվում է, որ կանցնի Հայաստանի հարավային սահմանի շուրջ 43 կիլոմետր հատվածով։ Զալնա աժդանի պոեզի կասան ա եղել, որ Տոմսեն արել մարդկանց ճանապարհել սպասասրահն է։ Սովետական միության ամենածանրաբեռնված գծերից մեկը էս ա եղել։ Էս մեր Ջուլֆա Մինջևան երկաթուղին ստեից։ Ամենածանրաբեռնված, որ ամեն 3 րոպեն 1, 5 րոպեն 1 գնացք է շարժվել։ Թե ծորենի, թե վառելիքի այդ գնացքները ամեն 5 րոպեն 1 գնացք էր շարժվում։ Երուզեր էր ուղղակի շատ։ Իսկ դրանից հետո երբ որ կանգ առավ, որ ոնց որ ամեն ինչ կանգ առավ, կյանքը կանգ առավ, մեռավ ամեն ինչ։ Այս մատավոզն է, SNG-ին է եղել սա։ Սենց մնացել է ու սենց այս տեպլավոզն էլ են մեկը ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատի տեպլավոզն է, հենց այն կողմին կանգնած։ Այս ռելսերից էս է մնացել։ Արմեն Դավթյանը երկաթուղու հետ կապված է պատանեկությունից։ Նրա հայրը կայարանում աշխատել է 1948 թվականին, իսկ ինքը երկաթուղու անցուդարձին սկսել է հետևել, երբ դեռ 12-13 տարեկան էր։ Պաշտոնապես աշխատանքի է անցել 1989 թվականի սկզբին, զբաղվել է բեռների ընդունմամբ եւ հանձնմամբ, հետո դարձել կայարանի հերթապահ, իսկ 20 տարեկանում դարձել է կայարանապետի տեղակալ։ Երկաթուղու դերն ու նշանակությունը Արմենը լավ է հասկանում։ Խորհրդային միության ժամանակ Մեղրիում խճաքարի գործարան կար։ Կայարանից որ եկաք, այնտեղ աչի վրա խճաքարի գործարան կար ու բավականին մեծ արտադրություն ուներ։ Ուրեմն օրեկան համարյա 25 վագոն մենակ խիճ էին արտահանում Խորհրդային միության ամբողջ տարածքով։ Ուրեմն այդ խիճը գնում էր հասնում իջև Վլադիվոստոկ։ Մեղրին Վլադիվոստոկ։ Պատկերացնում եք ինչքան ահռելի։ Ու պատկերացրեք ոչ միայն խիճը, Մեղրին ուներ կոնսերվի գործարան, տարբեր գինու գործարան, ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատի արտադրությունը, արտադրած պղինձն ու մոլիբդենը էլի վագոններով բարձվում էին ագարակի կայարանում, բարձվում էին վագոններով, հատուկ կոնտեյներներ կային մեջը, բարձվում էին վագոններով, տեղափոխվում էին։ Երկաթուղու գործնեության դադարից հետո տարածաշրջանում փոխվել է բեռների տեղափոխման տրամաբանությունը։ Այն փոխադրումները, որ նախկինում կարող էր իրականացվել երկաթուղով, այսօր իրականացվում է ավտոմոբիլային ճանապարհով։ Հենց այս համատեքստում են Մեղրիում կարևորվում թրիփի մասին խոսակցությունները, բայց արդյոք տարիներ շարունակ տեղի ունեցած պատերազմներից եւ մարդկային կորուստներից հետո երկու ժողովուրդները կարող են նույն կերպ հարաբերվել։ Ու այն պահն էլ չի, որ ասենք մենք կարող ենք մեր Հայաստանը վերցնենք, տանենք Եվրոպա մի հատ երկրի կողքին դնենք, ասենք մենք ստեղ ենք ապրում, չէ։ Հետևաբար դա լինելու է, բոլորն էլ հասկանում են, ճիշտ է, մի քիչ բարդ է հիմա այդ դրանց խոստովանելը, ասենք դրանք ընդունելը, բայց որ մի քիչ խորքային զրույցներ ես ունենում մարդկանց հետ, իրանք ասում են, հա էլի դա առաջ էլ է, էլի սենց եղել, էս ինչ թվերին, եթե խաղաղությունը չեղավ, તો Թրամփի ուղին ելնի, ուզում եք Արմենի ուղի անվան, ինչ ուզում եք անվանեք, դա չի աշխատելու, չի լինելու։ Համայնքապետ Խաչատուր Անդրեասյանը լավ գիտի նախկինում հայ-ադրբեջանական հարաբերությունների ողբերգական պատմությունը, բայց կարծում է, որ հարաբերությունների վերականգնումը ժամանակի հարց է։ Միջին խավը, հա, մինչև 60 տարեկան, 70 տարեկան մարդիկ տեսել են այդ ճանապարհները, որով կարճ ճանապարհ ա եղել, օրինակ Նախճեվանում մեկ ճանապարհ ենք ունեցել դեպի Երևան 260 կիլոմետր էր Մեղրիից, եւ այն ժամանակում այդ ճանապարհը տևում էր 4.5 ժամից 5 ժամ։ Ստեից Երևան, օրինակ, եթե Նախճեվանով ճանապարհ բացվի, իսկ թվում է 2.5 ժամ մեկ ավտոները կհասնեն Երևան, Երևանից Մեղրի։ Մեղրիում ապրող հասարակաքաղաքացիները թրիփի մասին հակասական կարծիքներ ունեն։ Ոմանք կողմ են ծրագրին, ոմանք կատեգորիկ դեմ, միստվար մասը բացարձակապես չի ուզում խոսել այս թեմայով, չորրորդներն անգամ տեղյակ չեն, թե ինչ է թրիփը։ Իմ կարծիքով կարդարացնի իրան այդ իմ սպասելիքները շատ մեծ է։ Մեղրին կբարգավաճի։ Կարող է ստորագրել մի տարի լավ լինի, նայած նույնը կրկնվի, երեք կրկնվի։
Բադավ եղել, էլ իշխանություն անեն իրար հետ։ Ինչ է մեղրեցին սպասում թրիփից։ Դե չգիտենք։ Կապենք կտեսնենք։ Վերջը լավ կլինի։ Միայն դրական սպասենք։ Մեղրիում ինչ եք կարծում, կյանքը ոնց կփոխվի, կենսամակարդակը ոնց կփոխվի։ Իմ կարծիքով մեղրիմ կենսամակարդակը հիմա նորմալ է։ Ասես точно իման չեմ կասկածելի։ Չեմ կարող точно ասեմ։ Մեղրեցին սպասելիք ունի հյուսիսարավ ճանապարհից։ Միայն։ Իսկ թրիփից Կապանից մեղրի տանող ոլորապտույտ ճանապարհի աջ ու ձախ կողմում ակտիվ շինարարական եռուզեռ է։ Ճանապարհով անցնելուց մտածում ես՝ միգուցե Թրամփի ուղին են կառուցում։ Ոչ, ասում է համայնքապետը։ Թրամփի ուղու մասին դեռ որևէ հստակ տեղեկություն չունեն։ Հյուսիս-հարավ ճանապարհն են կառուցում։ Եթե եկել եք M2-ով, դուք նկատած կլինեք հյուսիս-հարավի աշխատանքների մեծությունը, կամուրջների, թունելների, իհարկե դա այնց զբոսաշրջիկներին մեղրի բերելու առաջին գրավականն է, որ ճանապարհը կարճանում է եւ մարդիկ չեն նայում տեսնան 6-ից 7 ժամ գնանք հաստեն գնանք, ասի ավելի լավ է մի ժամ գնանք Գառնի Գեղարդ կամ գնանք Լեննական, հա, մեզ համար սպասենք գանք։ Արդեն մեղրին որ ունենա 3.5 ժամ Երևանից մեղրի ճանապարհի հատվածը տևի 3.5 ժամ, այո, տուրիստը անպայման կգա։ Պլյուս դրան մեկ արդեն ոնց որ միանում է երկրորդը թրիփ ճանապարհն է միանում եւ իհարկե այստեղ մեկ սպասելիքներ ունենք։ Հյուսիս-հարավ ճանապարհի մեղրիի հատվածի 3 թունելների կառուցումը կավարտվի առաջիկա 4-5 տարում։ Թրամփի ուղու դեպքում ճանապարհի կառուցման ժամկետներն ու գործարկման հեռանկարները դեռ հստակ չեն։ Մեղրիի երբեմնի աշխույժ կայարանում գնացքի ձայներ դեռ չեն հնչում։ Իսկ թե նոր գնացքի ձայներն ու նոր ճանապարհը ինչպես կփոխեն մեղրիի տնտեսական կյանքն ու զարգացման ինչ նոր հնարավորություններ կստեղծեն, դեռ պարզ չէ։ Ասպրամ Ավանեսյան, ՎՏՀ Հայաստան Նյուզ, Մեղրի։